Նախնի պրոդուկտի շրջանում իշխանությունները միվում էին, որ ժեները ընդրություն ու վրա կանգնեն, կարևոր է նաև այն առումով, որ տվյալանձը գործ է ունենալու հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հետ, որը բանակցվում է եւ ծրագրում ստորագրել։ Հասցրել եք ծանոթանալ պայմանագրի տեքստին։ Դեռ ոչ, որտեղ սա իմ աշխատանքային երրորդ օրն է։ Ծանոթանալ չեմ հասցրել, բայց հանձնել եմ պատասխանատվություն նաև ապահովելու այդ ողջ գործընթացի, խաղաղության ողջ գործընթացի իրավական ուղեկցումը, իրավական ապահովումը։ Իսկ եթե հասցնեք ծանոթանալ, Բաքուն օրինակ ոչ պաշտոնական խողովակներով հանրայնացրել է մի կետ, որը վերաբերվում է Հայաստանի հետ դիվանագիտական եւ իրավական վեճերի բացառմանը։ Ստացյան այստեղ խոսքեր գնում նաեւ միջազգային ատյաններից հայցերի հետ քաշման մասին։ Ինչպես եք պատասխանից հետո հարցում եք ինձ մի բան, որի մասին կարծիք չեմ կարող հայտնել, որովհետեւ ուղղակիորեն ծանոթ չեմ հաստատ թղթերին։ Իսկ առհասարակ ինչպես եք վերաբերվում այս ես ամբողջովին կեսում եմ իշխող քաղաքական ուժի դիրքորոշումը իրական Հայաստանի գաղափարախոսության հետ կապված եւ հանձնեմ առել պարտականություն, հանձնել եմ պատասխանատվություն իրականացնել իրավական ապահովումը։ Այդ որ կիսում եք ամբողջությամբ Փաշինյանի վարած քաղաքականությունը, օրինակ կիսում եք, որ Արցախը պետք է լիներ Ադրբեջանի կազմում եւ Հայաստանը պետք է ճանաչեր տարածքային ամբողջականությունը Արցախի մեջ Ադրբեջանի։ Ես խոսում եմ խաղաղության օրակարգի մասին, որի մասին պարոն վարչապետը շատ հասկանալի պարզ մեկնաբանություններ տվել իր հարցազրույցներում եւ այդ գաղափարներն ամբողջությամբ այո Արցախի մասով քիշում եք, Արցախի մասով, որ պետք է լիներ Ադրբեջանի կազմում։ Մեր պետությունը բավականին բարդ ճանապարհով է ացել եւ մեզանից որևէ մեկը 5-6-7 կամ տարիներ առաջ գուցե չկարողանար կանխատեսել այն խնդիրը, որի մեջ մենք հայտնվելու ենք այսօր։ Հիմիկվա պայմաններում այսօր այստեղ ես հավատում եմ իրական Հայաստանի գաղափարին եւ կարծում եմ, որ մենք բոլորս, այդ թվում ես, ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք ապահովել խաղաղ եւ անվտանգային միջավայր մեր երկրում։